Ունեք ընտրելու իրավունք անձամբ, մասնակցելու։ Այո, այո, բա ոնց, հա, ունենք։ Երկքաղաքացի ենք, իմ երեխեքի հետ եկել ենք ստեղ։ Անհանգստություն չունեք, որ այս իրավական խոչընդոտներ կլինեն կապված։ Չէ, մենք վախկոտ չենք։ Եթե կարացել ենք դրսում կազմակերպել ու սարքել հայ օջախ, հայ տուն, հայ եկեղեցի, իմացեք Օդեսայում ինչ ա սարքված ու ինչ կա։ Իմ հայրենի հողի վրեն ծնված, մեծացած մարդ եմ ես ստեղ, խի պիտի վախենամ։ Ինչից վախենամ։ Ուժեղ Հայաստան ենք լինելու։ Նախկինների մասին ինչ եք մտածում։ Համագործակցություններից չեք։ Չեմ ուզում դրանց մասին խոսալ։ Բայց հնարավոր է հետագայում ազգային ժողովում լինեն կոալիցիաներ, որպեսզի ընդդիմությունը համալրվի, համախմբվի։ Ունեք այդպիսի մտավախություն, որ կոալիցիաները կարող են լինել ձեր։ Եթե այսօրվա դրությամբ որ ասենք, դուք ժողովրդին չեք նայում իրանց աչքերի մեջ։ Իրանց աչքերի մեջ նայեք, ուրախություն տենում եք։ Չկա ուրախություն։ Դժգոհ են սաղ։ Դժգոհ են ինչից։ Ժողովուրդ ջան, ունեցանք կորուստ, ունեցանք հողի կորուստ, ունեցանք մեր երեխեքը, 5000 հատ երեխա ենք այսօր։ Դե ասում են խաղաղություն է բերում, խաղաղ Հայաստան է բերում։ Ասում են Փաշինյանի այլընտրանքը պատերազմ է։ Ցավը տանեմ, լսեք, երեխեք ջան, խաղաղությունը դենց չեն բերում։ Ուզում ես խաղաղություն, զինվի։ Ուզում ես խաղաղություն, եղի ուժեղ Հայաստան։ Ուժեղ մարդ պիտի լինի ղեկավարը։ Այդքան բան կասեմ։ Ինչքանով եք վստահ, որ Սամվել Կարապետյանի կառավարման ժամանակ կուժեղանա Հայաստանը։ Այն նրանում վստահ, որ տեսել եմ գործով։ Ինչ ասում, անում է։ Այ դրանով վստահ։ Վստահ եմ այն բանով, որ իմ աչքի տեսածին ես հավատում եմ։ Դե Չեն խանգարի կարևոր է, որ հենց Սամվել Կարապետյանի ուժը Ոնց հաղթի։ կներեք։ Ձեզ համար կարևոր է, որ հենց Սամվել Կարապետյանի ուժը հաղթի ընտրություններում, թե որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չլինի իշխանության։ Նկատի ունեմ այդ ընդդիմադիրներին տեսնել իշխանության։ Չէ, չէ, ես կասեի, մեր հայ ազգին պետք է ուժեղ առաջնորդ։ Վախկոտ առաջնորդ չենք ուզում։ Մենք սկզբից ուրիշ բան ենք հասկացել։ Սաղդ էլ, դուք էլ։ Բայց ինչ եղավ, ասում եմ, մի հատ էլ շանս տվեք, ինչ շանս։ Հենց ծնողի տուն էլ գնացեք, անհայտ կորած երեխեքի մասին մի անգամ խոսում են։ Խոսում են, որտեղ է, մեր գերիների մասին խոսում են։ Հազարավոր երեխեք են այսօր անհայտ կորած։ Հենց Տաշիրից էլ անհայտ կորած երեխեք ունենք։ Հասկանում եք։ Ինչի մասին եմ խոսում։ Որտեղից եք։ Ես բնիկ Տաշիրից եմ։ Անուն ազգանուն եք ասեք։ Լավ, Ալիկ։ Շնորհակալություն։